Արևը կյանք։ Երբևէ մտածե՞լ ես կյանքում, թե ինչ է արևը քեզ համար։ Արևը դա կյանք է։ Արևը դա ջերմություն է։ Արևը դա լույս է։ Արևը Հիսուսն է, որ կա։ Ծառի բողբոջը խոսքն է նրա, որ սրտիդ պարարտ հողն է ընկնում։ Ու օր օրի ծաղկում ու աճում, պտղատու մի ծառ է դառնում, որ կքվում է լիության բերքից, երկնային լիառատ պարգևից։ Արևը դա լուսատու աստղ է, իսկ մեր աստղը Փրկիչն է Հիսուս։ Երբ մեր կյանք ենք կանչում նրան, ցրվում է մեղք ու մթություն, բացվում է կապույտ երկինք ու տարածվում է անուշահոտ բուրմունք։ Արևը երբ դուրս է գալիս, ակամա ուզում ես ժպտալ, բարին է գերիշխում սրտիդ մեջ, չարին էլ չես էլ նկատում։ Պարզապես ուզում ես օրհնության մի խոսքով բարին կամենալ աշխարհին։ Արևը դա Հիսուսն է մեր։ Նրա գալուստով փոխվում ենք լրիվ, թողնում ենք հները, նորին ենք ձգտում ու մաքրագործվելով առաջ ընթանում։ Տագնապը թռչում է սպառ, խաղաղության իշխանն է գալիս։ Կենսատու ջրերն են լցվում, ոռոգվում է չորացած ու մեռած հոգին։ Հարություն է առնում Հիսուսով, վերստին ծնվում երկնքից։ Արևը թող լինի այն միշտ, գերիշխի բոլորիդ կյանքում։ Ջերմացեք ու լցրեք փայլով, ու թե դեռ չունեք կյանքում Հիսուսին։ Արևի վառ լույսի ներքո փնտրեք ու գտեք, բացեք դռները հոգու, կանչեք, հրավիրեք նրան, եւ այդ ժամ իրապես ձեր սրտում կբացվի հավիտյան, հոտավետ գարուն։ Արևը դա կյանք է, իսկ կյանքը Հիսուսի մեջ է բացվում։